Սկզբում մենք ենթադրում էինք, որ սատանային կտրվի անդունդի բանալին մինչև 5-րդ փողի փչելը։ Մենք կարծում էինք, որ առաջին 5 փողերը կհարվածեն երկրին մինչև 7-րդ թագավորի գահակալման վերջը։ Այժմ մենք հավատում ենք, որ հայտնության 9-րդ գլխի առաջին խոսքի ավելի հավանական մեկնությունը հանդիսանում է այն, որ անդունդի բանալին տրվել է սատանային, երբ նա վտարվեց երկնքից, սակայն սատանան կարող է օգտագործել այն, որպեսզի ազատի իր ընկած հրեշտակներին միայն Եհովայից թույլտվություն ստանալուց հետո։ Համապատասխանաբար մենք սպասում ենք, որ փողերը կսկսվեն 8-րդ թագավորի գահակալման սկզբին։ Մեր հիմնական ուշադրությունը փողերի վերաբերյալ իրենց որպես այդպիսին ոչ ճշգրիտ ժամանակահատվածում է։ Մենք կցանկանայինք ընդգծել, որ փողերի հնչելը տեղի կունենա մինչև փորձության շրջանի ավարտը։ Դա հակասում է հանրաճանաչ ուսմունքին, որ փողերը իբր արդեն կատարվել են։ Այդպիսի ուսմունքը հանդիսանում է ոչ միայն սխալ, այլև շատ վտանգավոր, քանի որ մարդկանց թողնում է բացարձակապես անպատրաստ այն աղետալի իրադարձություններին, որոնք գրեթե սկսվում են։ Վերջին հնարավորությունը ամբողջ աշխարհի համար։ Պատրաստելով մարդկանց փրկչի շուտափույթ վերադարձին։ 7-րդ փողի վերջին 7 պատուհասները։ Երրորդ վայը։ Առաջին 6 փողերի ժամանակ Աստված յուրաքանչյուր ապրողին ապահովեց վերջին հնարավորությունը փրկություն ստանալու համար, մինչև որ մարդկանց փորձությունը վերջնականապես կավարտվի։ 6 փողերը ի տարբերություն վերջին 7 պատուհասների խառնված են ողորմությամբ, որովհետև նշանակետի միայն երրորդ մասը կլինի ոչնչացված։ Եկեք հետ նայենք։ Առաջին փող։ Բոլոր ծառերի 1/3-ը կլինի ոչնչացված։ Երկրորդ փող։ Ծովերի եւ օվկիանոսների 1/3-ը արյուն կդառնա։ Ծովային բոլոր արարածների 1/3-ը կմեռնի։ Բոլոր նավերի 1/3-ը կլինի ոչնչացված։ Երրորդ փող։ Քաղցրահամ ջրերի աղբյուրների 1/3-ը կլինի թունավորված։ Չորրորդ փող։ Արևի, լուսնի եւ աստղերի 1/3-ը կխավարի։ 5-րդ փող։ Դևերը այլ մոլորակայինների տեսքով կտանջեն ամբարիշտ մարդկանց 5 ամիս, չսպանելով նրանց։ 6-րդ փող։ Մարդկության 1/3-ը կկործանվի 1 ժամվա ընթացքում։ 6-րդ փողի ժամանակ բացի 144,000 մարդուց մարդկության 1/3-ը կմեռնի, հայտնություն 7:3-4։ Ցավալի է, որ 6000 տարվա փորձության շրջանից հետո մարդկությունը դեռևս չի ապաշխարի նույնիսկ առաջին 6 փողերի կործանարար գործողություններից հետո, եւ մնացյալ մարդիկ, որ չմեռան այս վերքերից, չապաշխարեցին, հայտնություն 9:20-21։ Ջանալով արթնացնել աշխարհը, էլ ինչ կարող է անել երկինքը կամ տալ կամ առաջարկել, էլ ինչ չի արվել։ Եհովան հավիտենական զոհաբերություն կատարեց, տալով իր միածին որդուն Հիսուսին։ Այո, Տեր Աստված ամենակալ, ճշմարիտ եւ արդար են քո դատաստանները, հայտնություն 16:7։ Համառ ապստամբությամբ եւ հրաժարվելով ուշադրությամբ ընդունել նախազգուշացումներ առաջին 6 փողերի տեսքով, մարդկությունը կհակառակվի Եհովային մինչև փորձության ավարտը։ Անիրավություն գործողը թող էլ անիրավանա, եւ կեղտոտը թող էլ կեղտոտվի, եւ արդարը թող էլ արդարանա, եւ սուրբը թող էլ սրբվի։ Հայտնություն 22:11։ Կգա ժամանակ, երբ չապաշխարածները կկրեն վերջին 7 պատուհասները, երրորդ եւ վերջին վայը։ Երկրորդ վայն անցավ, եւ երրորդ վայը գալիս է շուտով, հայտնություն 11:14։ Երրորդ վայը։ Եվ 7-րդ հրեշտակը փողը փչեց, եւ մեծ ձայներ եղան երկնքումը, որ ասում էին. Աշխարհի թագավորությունները մեր Տիրոջը եւ նրա Քրիստոսին է եղան, եւ նա կթագավորե հավիտյանս հավիտենից։ Հայտնություն 11:15։
Երբ հնչի 7-րդ փողը, այս աշխարհի թագավորությունը կդառնա Հիսուսի թագավորությունը, ցույց տալով, որ տարաձայնությունները սատանայի եւ Աստծո միջև ավարտվեցին, եւ Հիսուսը արդեն եկել է պահանջելու իր սեփականությունը։ Սակայն համեմատելով փողերը երևում է, որ յուրաքանչյուր հաջորդ փողը նախորդից ավելի վատն է, դարձնելով 7-րդ փողը սարսափելի ուժեղագույնը իր մեծությամբ։ Այսպիսով 7-րդ փողը վատթարագույնն է եւ գալիս է ուղիղ երկրորդ գալուստից առաջ, երրորդ վայը։ Եվ 7 վերջին պատուհասները վատթարագույնն են իրենց մեծությամբ ուղիղ երկրորդ գալուստից առաջ։ Մենք կարող ենք եզրակացնել, որ 7-րդ փողը հենց վերջին 7 պատուհասներն են։ Երրորդ վայը 7 պատուհասներ։ Ահա այն, ինչ մենք իմացանք Աստվածաշնչից վերջին 7 պատուհասների վերաբերյալ։ Առաջինը. նրանք կթափվեն փորձության ավարտից հետո, ահա թե ինչու նրանք դաժան կլինեն։ Որովհետև Աստծո բարկությունը նրանցով կատարվեցավ, Հայտնություն 15:1։ Այնպիսին Աստծո սրտմության գինուց պիտի խմե, որ անխառնացված է նրա բարկության դաժակի մեջ, Հայտնություն 14:10։ Երկրորդը, նրանք կսկսվեն եւ արագ կավարտվեն։ Առաջին վայը 5 ամիս, 3.5 տարի, երկրորդ վայը 1 ժամ, երրորդ վայը գալիս է շուտով։ Դանիելի մարգարեությունից եւ Հայտնության գրքից մենք տեսանք, որ 5-րդ փողի վերջից մինչեւ 7-րդ փողի վերած կործանումը կանցնեն մոտ 3.5 տարի։ Երրորդ վայը գալիս է շուտով, սակայն վերջին 7 պատուհասների տևողությունը կլինի միայն 30 օր, Դանիել 12:11, Աստվածային նկարագրության լույսի ներքո, որոնք թափվեցին ոսկե սկավառակներից, Հայտնություն 15:7, 7-րդ փողը, երրորդ վայը գալիս է շուտով, 30 օր, երրորդը, վերջին 7 պատուհասները չեն լինելու համընդհանուր, որպեսզի ոչ բոլոր մեղավորները կործանվեն մինչև երկրորդ գալուստը։ Սակայն առաջին 6 փողերը խղճալի կլինեն համեմատ այդ պատուհասների դաժանության հետ։ Չորրորդը. ողջ մնացած արդարները 144,000 մարդ քանակությամբ նույնպես կզգան այդ պատուհասները։ Այլևս ոչ կսովեն, ոչ կծարավեն, եւ չի ընկնի նրանց վրա ոչ արևը եւ ոչ մի տաքություն։ Հայտնություն 7:16։ Սակայն մինչ մեղավորները կմեռնեն սովից եւ համաճարակներից, հեշտակները կպաշտպանեն 144,000 արդարների, բավարարելով նրանց կարիքները։ Նրան, ով արդարությամբ է վարվում, խոստացված է, նրա հացը կտրվի նրան, նրա ջրերը ապահով են։ Եսայի 33:15-16։ 5-րդը. այդ ամեն կատարվածին հետևող աշխարհը կհաստատի Եհովայի արդարությունը մարդկանց վրա վերջին 7 պատուհասները թափելու գործում։ Այո, Տեր Աստված ամենակալ, ճշմարիտ եւ արդար են քո դատաստանները, Հայտնություն 16:7։ Ողջ մնացածները վկաներ կդառնան, որ վերջին 7 պատուհասների ժամանակ մեղավորների սրտերը ել ավելի էին կարծրացել։ Եվ տրվեցավ նրան, որ մարդկանց խորշակահար անե կրակով եւ խորշակահար եղան մարդիկ սաստիկ տակով եւ հայոյեցին Աստծո անունին, որ այս պատուհասների վրա իշխանություն ունի, եւ չապաշխարեցին, որ փառք տան նրան։ Հայտնություն 16:9։ 6-րդը. շատ արդարներ 144,000-ը կհայտնվեն բանտում կամ կթաքնվեն հեռավոր ապաստարաններում, սակայն նրանք բոլորն էլ կաղաչեն աստվածային պաշտպանության մասին իրենց վրա ուղարկված մահից։ Հակաքրիստոսը եւ սուտ հովիվները համոզել են մեղավորներին, որ հատկապես արդարների չցանկանալը ընդունել կիրակին որպես կրոնավոր պաշտամունքի օր, դարձել է նրանց բոլոր վշտերի պատճառը։
Հռոմի Պապը եւ նրա կողմնակիցները կհայտնեն, որ երկնքի բարեհաճությունը հնարավոր է վերադարձնել միայն ազատվելով 144,000 արդարներից հանկարծակի գրոհման ճանապարհով նրանց վրա։ Փորձությունը, որ ապրեցին 144,000 բարեպաշտները վայի եւ տանջանքների ժամանակ, նկարագրված է որպես նեղության ժամանակ Հակոբի համար, Երեմիա 35:7։ Այնինչ կապրեն այդ 144,000 արդարները, առանց Հիսուսի պաշտպանության եւ հոգացության երկնային տաճարից չի ենթարկվում որևէ նկարագրության։ Դա նման կլինի նրան, ինչ ապրեց Հիսուսը խաչի վրա, երբ նրա հոր երեսը ծածկված էր նրանից։ Յոթերորդը Բարեպաշտներին կարգելվի եւ իրավունք չի տրվի վաճառելու եւ գնելու մինչեւ այն պահը, երբ կթափվեն վերջին 7 պատուհասները, եւ որ ոչով չկարողանա գնել կամ ծախել բացի նրանից, որ գաղտնի դրոշմը կամ նրա անունն ունի կամ նրա անունի համարը, Հայտնություն 13:17, Կիրակի, իրենց հրաժարականով պաշտել Կիրակին շաբաթվա փոխարեն, նրանք կարժանանան ամբողջ աշխարհի թշնամանքի, որը իրենց վրա կդնի արգելք գնելու եւ վաճառելու համար։ Ահա թե ինչ գին են վճարելու արդարները գազանի նշանը չընդունելու համար։ Սակայն Աստված վրեժխնդիր կլինի այդ միջոցների համար, որ կիրառեցին նրա մարդկանց դեմ եւ կկանգնեցնի առևտուրը ամբողջ աշխարհում 7 վերջին պատուհասների ընթացքում։ Եվ երկրի վաճառականները ողբ եւ սուկ կանեն նրա վրա, որ այլևս ոչ ոք չի առնում նրանց ապրանքը։ Հայտնություն 18:11։ 8-րդը 30 օրերի աղետների ժամանակ մեղավորները վերջապես ուշադրություն կդարձնեն սոսկալի իրականության վրա, որ արդարները գտնվում եւ գտնվում էին գերբնական պաշտպանության եւ հոգատության ներքո։ Նրանք հանկարծ կգիտակցեն, որ ստոր ձևով խաբված են եղել Հռոմի Պապից եւ նրա կողմնակիցներից, որոնք խոստացել էին նրանց բարեկեցության վերականգնում եւ աստվածային բարեհաճության վերադարձը, եթե աշխարհը ազատվի նրանցից, ովքեր հրաժարվեցին ընդունել Հռոմի կեղծ օրենքները եւ նրանց օրացույցն ու նրանց Կիրակին որպես կրոնավոր պաշտամունքի օր։ Նրանք վերջապես կտեսնեն երկրավոր նյութական բարիքների իրական գինը, որոնց համար նրանք տվեցին ամեն բան։ Հիասթափությունն ու ցավը, որոնք կհամակեն այդ ժամանակ մեղավորներին, պարզ նկարագրված է Աստվածաշնչում։ Սուրը դրսումը եւ ժանտախտն ու սովը ներսևանց, դաշտում եղողը սրով պիտի մեռնի, եւ քաղաքում եղողին սովն ու ժանտախտն է ուտելու, եւ նրանց ազատվածները, որ կազատվեն, պիտի լինեն սարերի վրա, ձորերի աղաղնիների նման, ամենքը պիտի հեծեն ամեն մեկը իր անօրենության համար, բոլոր ձեռները պիտի կախ ընկնեն, եւ բոլոր ծնկերը ջրի պես պիտի գնան, եւ քուրձեր պիտի հագնեն, եւ արհավիկ պիտի ծածկի նրանց, եւ ամեն երեսի վրա ամոթ պիտի լինի, եւ նրանց ամեն գլխի վրա կնտություն, իրանց արծաթը պիտի փողոցները գցեն, եւ նրանց ոսկին անարգանք պիտի դառնա, նրանց արծաթն ու ոսկին չի կարող փրկել Տիրոջ բարկության օրը, նրանք չեն կշտացրել իրանց անձը, եւ իրանց փորը չեն լցրել, որովհետեւ նա եղավ նրանց անօրինության գայթակղությունը։ Եզեկիել 7:15-19։ 9-րդը 3.5 օրվա ժամանակը, որ մեղավորները կտան 144,000 արդարներին, որպեսզի նրանք ենթարկվեն եւ հրաժարվեն ճշմարիտ շաբաթից, կլրանա 30 օրվա ժամանակահատվածից հետո, որը պատրաստված է վերջին 7 պատուհասները թափելու համար։ 3.5 տարի։ Երբ հասնի 30-րդ օրը, առաջին 6 պատիժները կհարվածեն աշխարհին եւ մեղավորները պատրաստ կլինեն մահվան դատապարտել 144,000 արդարներին։ Եվ ահա, երբ մեղավորները կայրվեն անհամբերությունից գրոհել 144,000 բարեպաշտներին, Եհովայի ձայնը որոտմունքի պես կհնչի երկնքից։ Կատարվեցավ։ Հայտնություն 16:17։ Եհովայի ձայնը ոչ միայն կստիպի դողալ երկնքին ու երկրին, այլև կառաջացնի պատուհասից մեծ երկրաշարժ, այսինքն եւ մեծ երկրաշարժ եղավ, որ այնպիսին դեռ եղած չէ, քանի որ մարդիկ երկրի վրա են։ Հայտնություն 16:18։ Այդ երկրաշարժը կկործանի ամեն բան, ինչ ստեղծել է մարդը այս աշխարհում։ 10-րդը 30 օր։
7-րդ պատուհասից հետո այդ մեծ երկրաշարժից, որը եղավ Եհովայի ձայնից, որը ազատեց 144,000 հավատացյալներին մեղավորների ձեռքից, կսկսվի 45 օրվա ժամանակաշրջանը, որը կավարտվի Հիսուսի երկրորդ գալուստով։ 45 օր։ Երկրի պատմության այդ վերջին օրերում արդարները կցնցան, երբ Հիսուսը այնպես անի, որ մեղավորները կգան քովոտների առաջին եւ երկրպագություն կանեն եւ կճանաչեն, թե ես սիրեցի քեզ։ Հայտնություն 3:9։ Աշխարհի առաջնորդները, որոնք ներկայացված են որպես 10 թագավորներ, որոնց համոզել էին իրենց զորությունն ու իշխանությունը տալ Գազանին, Հայտնություն 17:13, իրենց ցասումը կուղեն հակաքրիստոսի վրա, եւ նրանք կատեն Պորնիկին, եւ նրան ամայի եւ մերկ կանեն, եւ նրան մսերը կուտեն, եւ կրակով կայրեն նրան, որովհետեւ Աստված դրավ նրանց սրտերի մեջ, որ նրա կամքն անեն եւ միակամ լինեն եւ իրանց թագավորությունը տան Գազանին, մինչև որ Աստծո խոսքերը կատարվեն։ Հայտնություն 17:16-17։ Մենք ենթադրում ենք, որ առաջին փողը շուտով կկատարվի, իսկ նրանից անմիջապես հետո կհաջորդեն մյուս 4-ը, որովհետև հիմա, երբ 7-րդ թագավորի Բենեդիկտոս 16-րդի իշխանությունը ավարտվեց, փողերը կսկսեն հարվածել երկրին 8-րդի կառավարման ժամանակ։ Փողերի միակ նպատակն է տալ մարդկությանը վերջին զանգ, մինչև որ Եհովան ամբողջությամբ կվերցնի իր հոգին երկրից եւ կկնքի յուրաքանչյուր ապրող հոգու ճակատագիրը։ Աշխարհը այժմ աննախադեպ համագործանարար իրադարձությունների կատարման եզրին է, որոնց միջոցով Աստված կգրավի բոլոր մարդկանց ուշադրությունը։ Հիմա, երբ 7-րդ թագավորի կարճատև կառավարումը ավարտվի, մենք ակնկալում ենք տեսնել, թե ինչպես են փողերը հարվածելու երկրին արագացված հաջորդականությամբ 8-րդի կառավարման ժամանակ։ Որ նրա բարկության մեծ օրը եկել է եւ ով կարող է կանգնել։ Հայտնություն 6:17։ Այսօր, քանի դեռ մեր մեծ քահանայապետը փրկագնում է մեզ մեղքերից, մենք ունենք հնարավորություն մաքրել մեր անձերը գառան արյունով եւ զատվել մեղքից, հավատալով Հիսուսի փրկագնող արյանը։ Վեհանձն փրկիչը հրավիրում է քեզ միանալ իրեն, որպեսի միաբանես քո տկարությունը նրա զորության հետ, քո մոլորությունը նրա իմաստության հետ, քո արատները նրա առաքինության հետ։ Փառավոր կլինի նրանց ազատությունը, ովքեր անխոնջաբար սպասում էին նրա գալուն եւ ում անունները գրված էին կյանքի գրքի մեջ։ Որովհետև չար օրումը նա ծածկում է ինձ իր խորանի մեջ, նա թաքցնում է ինձ իր խորանի ծածուկ տեղումը եւ բարձրացնում է ինձ վեմի վրա։ Սաղմոս 27:5։ Նա պիտի կլանե մահին հավիտյան, եւ Եհովա Տերը պիտի ջնջե արտասուքը ամեն երեսից, եւ իր ազգի ամոթը պիտի հեռացնե բոլոր երկրի վրայից, որովհետև Տերն է ասում, եւ այն օրն ասելու են, ահա մեր Աստվածը, որին մենք հուսացել ենք, եւ նա մեզ փրկեց, Եհովան է սա, որին հուսացել ենք, ուրախանալու եւ ցնծալու ենք նրա փրկությունովը։ Եսայի 25:8-9։ Ահա շուտով գալիս եմ, երանի նրան, որ այս գրքի մարգարեության խոսքերը պահում է, երանելի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա եւ քաղաքի դռնովը ներս կմտնեն։ Հայտնություն 22:7-14։ Ամեն։